Փաշինյանի աղմկահարույց բաժանությունը նախընտրական շոու էր, Փաշինյանի ընտանիքը և ունեցվածքը երկրից դուրս հանելու նպատակ ուներ։ Աննա Հակոբյանը լքում է խորտակվող նավը, թե անտանելի էր դարձել նույնիսկ սեփական կնոջ համար։ Ես դա եմ ուզում ձեզ հարց տամ։ Այդ ճիշտ է, որ բաժանվել է։ Հա։ Հա։ Բա ինչի համար է բաժանվել։ Մենք ձեզ ենք հարցնում, ասում ենք ինչի համար է բաժանվել։ Դե, բան գյուղ ես չեմ գիտեմ։ Դե ձեր կարծիքով ինչ կլինի, ինքը նախընտրական քարոզարշավ է, ինքը ձև են անում, ինչն է կամ իրականությունն է, ձեր կարծիքով ինչ է բաժանությունը։ Իմ կարծիքով նա որ ընտրություններին է եշում։ Աննա Հակոբյանը շտա խորսավ մեկ։ Չգիտեմ։ Չէ։ Դու գիտում եք։ Չէ, չգիտեմ։ Գաղտնիք է երևի։ Ձեր կարծիքով ինչ ուր է։ Ես չեմ իմանում ուր է։ Ինչ եք կարծում, դա ինչ որ նախընտրական Դա ձևական, հա, բան չէ, շոու ա, բան չէ, դա ինչ է։ Սուտ տեսնաս ինչ ունեն, անելի բաժանվում են, որ նորից չգիտես ինչ անեն, էլի միանան։ Տենց բան չլինի, սուտ բան է։ Ինչ Ոչ եք սեփական կարծում, եմ ճանաչում, ոչ պետական եմ ճանաչում։ Հիդեմ վերը վերնա ինչա հունցա Ինչպես է հիդեմ։ բաժանվեց Նիկոլ Փաշինյանը Աննա։ Բայց հիդեմ ինչի բաժանվեց, հիդեմ։ Հա։ Հեսա ձեզ է։ Բա հիդեմ։ Փաշինյանի աղմկահարույց բաժանությունը ինչ որ կապ ունի ընտրությունների հետ, նախընտրական Կարող է ունի։ Ես չգիտեմ, իրանց ընտանիքից չեմ գալիս։ Ձեր կարծիքով նախընտրական շոու էր, թե Շոու է, բա ինչա։ Շոու չի։